Խոսքը ձեր հարցը վերաբերում է կանանց նկատմամբ եւ ընտանեկան նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության կանխարգելման մասին եվրոպական կոնվենցիային։ Հայտնի Իստանբուլյան կոնվենցիան այսպիսի վերտարությամբ է։ Այսինքն այդտեղ հարցերենք, որոնք վերաբերում են կանանց նկատմամբ բռնության կանխարգելման եւ ընտանեկան բռնության կանխարգելման։ Ուզում եմ նշել, որ առհասարակ բռնությունը իհարկե անընդունելի երևույթ է։ Եվ չեմ կարծում, որևէ մեկը գտնվի, որ կարդարացնի մարդու իրավունքների տեսանկյունից բռնությունը։ Իսկ կանանց նկատմամբ բռնության կանխարգելման հարցերը իմ անմիջական ուշադրության ներքո են եւ աշխատանքի առաջնահերթ ուղղություն։ Այդ կոնվենցիայի հետ կապված ես տեղյակ եմ հանրային բոլոր քննարկումներին, անմիջականորեն ինքս հետևում եմ դրանց, եւ պետք է նշեմ, որ ծանոթ եմ թե դեմ թե կողմ իհարկե փաստարկներին։ Մեր երկիրը ստորագրել է այդ կոնվենցիան եւ հիմա այո կանանցի վավերացման հարցը։ Իմ աշխատակազմում հիմա նախաձեռնված է ուսումնասիրություն բոլոր փաստարկների, բոլոր մտահոգությունների կամ կողմ արտահայտող տեսակետների, եւ ես կարողանամ դրանց գնահատական տալ միայն այդ ժամանակ, բացի այդ դեռ վավերացման թացակարգի անցնելու, բայց ես հույս ունեմ, որ մինչ այդ մենք կարողանանք նույնպես դիրքորոշում արդեն ձևավորած ունենալ։ Տեսեք, խնդիրը այն է, որ ես նշեցի, որ կանանց նկատմամբ բռնության, ընտանեկան բռնության եւ այլն հարցերը դրանք ունեն, նորից եմ նշում, ունեն մտահոգիչ դրսևորումներ Հայաստանում, եւ մենք պետք է արդյունավետ միջոցներ ձեռնարկենք դրանք կանխարգելելու ուղղությամբ, ինչը իմ կարծիքով բավարար արդյունավետ չէ եւ գործիքներն անհրաժեշտ երկրին։ Բայց քանի որ նաեւ հարցեր են բարձրացված, որ այդ կոնվենցիան հակասում է Հայաստանի սահմանադրությանը եւ վավերացնելու դեպքում խնդիրներ կան, այո, հիմա ես ուսումնասիրության ընթացակարգ եմ նախաձեռնել, որպեսզի հակասահմանադրականության հետ կապված իմ իրավասության սահմաններում դիրքորոշումը ձևավորեմ։ Իհարկե պրոֆեսիոնալ չի լինի, եթե ես հիմա պարզապես հայտարարություններ անեմ։ Մենք ուսումնասիրում ենք մեր բոլոր գործընկերներին։ Իմիջիալս նաև ես քննարկել եմ այս հարցերը Փաստաբանների պալատի ղեկավարի հետ, քննարկել եմ իրավապաշտպանների հետ, միջազգային գործընկերների հետ են քննարկել, եւ հիմա մենք դրանք պետք է ամփոփենք պարզապես, որպեսզի այդ կոնկրետ դրույթները հասկանանք մեր դիրքորոշումը ինչպիսին է լինելու։